kadranı simetesi bu gazı eselim. Ավы сейчас чинали? Да, да. Генерал так ускам гар. Спасибо, что ты. Скраматовали сюда. Ура. Անտարբեր քանի դեռ խաղության պայմանագիր ստորագրված չէ եւ այդ պայմանագիրը վավերացված չէ երկու երկրների խորհրդարանների կողմից պատերազմը իհարկե շատ հավանական է Հարաբերս մեր պահանջնա որ Արցախը Հայաստանն է։ Մեր պահանջնա որ այդ միջազգը բացվի։ Պետք է մեր տանդուրը վեկալը փակել են։ Ոնց որ մեկը գա ձեր տանդուրը փակի։ Ինչ ես ասին Գեր ջան, դու ով ես որ տանս դուրը փակել ես։ Ես դրա սեփականատերն եմ։ Հիմա մենք դրա սեփականատերն ենք։ Պետք է մեր սեփականությունը Հայաստանը, Հայաստանի մեջ մտնումը եւ Արցախը։ А ситуация напрягается с каждым днем все больше и больше, и все больше сообщений о том, что все больше техники, больше военнослужащих скапливается на границе, люди просто боятся. Боятся завтра проснуться, как и в 2020 году, от раскатов этих снарядов, от взрывов. Не знаю, уже очень тяжело жить в этом стрессе. Очень надеемся на то, что хоть кто-то нам поможет, и это все когда-нибудь остановится. Qanunsuz erməni silahlı birləşmələrinin mövqelərdən çıxarılma prosesi başlamışdır. O cümlədən onlar bizim şərtimizi qəbul edərək silahların da təhvil verilməsinə başlamışdır. Կենտրոնում լսվում է որտեղ դուք կարող եք իրականացնում եք այդ փողոց փակելը եւ կրկնեմ This is the weapon. This is the weapon that used to belong to the Armenian Armed Forces detachments and also irregular Armenian forces that were here, and it was seized from them just in the last 2 days. During the last 2 days. Thank you.
Ցավը ինչ կարծիք պետք է լինի ցավ մենք ամբողջ կյանքը ծնվել ենք մեծացել ենք ապրել ենք Արցախում ստեղծել ենք այս տարիների ընթացքում հիմա զրոյափոշիացել է ամեն ինչ մեր անցած կյանքը 32 տարվա կյանքը ջնջվել է ահա որ ցավը որ այսպես եղած բաբոս եք արտասարքորից դեր մեքենա գազելով ավտոբուսով դե դրել ենք հովոր բազոքիա ապրի տանը տակապ չունի ճշնամիա մանը մարտա սովորական մարտը չի ուզում պատերազմանը իզ նման մարտը ուզում է տունը կորցնել հրաման են տան հունց որ մեր դավաճանը ղեկավարների 25%-ն են փոխել։ Իհարկե մեծ վտանգի տակ է մեր քրիստոնեությունը։ Դե մենք ինչքան ունենք տարած պետք է ձգտենք պահպանենք գոնե այս տարածաշրջաններում մեր բոլոր վանքերը, կոթողները։ Իհարկե քրիստոնեությունը վտանգված է այդ Արցախում դա է։ Դե պետք է պայքարենք դե գոնե մնացածը փրկելու համար եւ մեծ հույսեր ունենք որ գոնե մի քանի հերոս հետո կարողանանք Əziz həmvətənlər, biz istədiyimizə nail olduq. Azərbaycan xalqının 10 illiklər ərzində olan arzularını çin elədi. Azərbaycan xalqının ləyaqətini bərpa elədi. Biz